կաշխատենք։ Երևի թե լարվածությունն էր մեզ խանգարում, շատ խանգարեց, ոչ թե երևի թե հենց լարվածությունը խանգարեց, բայց կարծում եմ, որ միս անգամ ավելի լավ կլինի, որտեղ մենք շատ պետք է աշխատենք մեր վրա։ Ժյուրին շատ շնորհակալություն, իրանք մեզ հասկացան, շնորհակալություն հանդիսատեսին, շատ գոհենք պուբլիկայից, մնացածը ինչ որ կա բողոքներ, դա հենց մեզնից ենք բողոքում, որը որ շատ շուտով կշտկենք։ Այդքանով։ Սպասասրահում հավաքված մասնակիցները գիտեն, որ այս փուլից է կախված իրենց հետագա ճակատագիրը նախագծում։ Ժյուրիի անդամները անզիջում են։ Նրանք հստակ գիտեն, թե որ մասնակիցները կանցնեն հաջորդ փուլ։ Ես ասում եմ այո։ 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 Եվ ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Նախագահի ամուսնակս, արեգակս, լուսնակս, չի թողնում որը տանից դուրս գամ, մի բաժակ ջուրը բերեմ անգամ, ու շվաքին ես տաս նրա, ոտքս կտած ոտքիս վրա, ապրում եմ ես ինչպես խանում, ամեն օր ձեմը կանգատանում, նախագահի Ինչի պտի ես աշխատեմ։ Ես ասում եմ Մարգարիտին ոչ։ Շնորհակալություն։ Ես էլ եմ ասում ոչ։ Շնորհակալություն։ Ես էլ ոչ։ Շնորհակալություն։ Ոչ։ Շնորհակալություն։ Служба шла нелегкая, духами мутненная, от Константина смешанию, гордо шли вперед, Панжерское ущелье, место забудованное, там Мишане голову сложил за целый взвод. Панжерское ущелье, место забудованное, там Мишане голову сложил за целый взвод. Գաբրիել ջան, ես կանգնացեցի, որովհետև դու գնալով ներվայնանում էիր ու կարմրում էիր։ Վիսոցկո Ռոզենբաումի խառնուրդը մոտորապես հասկացա, չհասկացա ինչ էր պետք տենց իրականում տենց տխուր թեման կամ լուրջ թեման տենց վիսյոլի չստուսիչտ ինչ որ մաչի վրա։ В общем, я могу объяснить, в чём дело. Дело в том, что вообще-то я работаю с гитарой, то есть под аранжировку. Ես կարող եմ բացատրել ինչ է կատարվում այստեղ եւ Ну, пас. Гитара и так им навагом. Если часка. Я не понял. Конкрет երկի стилистика и такից դուրս գանք եւ փորձենք ինչ որ ձայնով մի բան. Ձայնով? Да, да. Կապելա երկել. Мы лежим с тобой в тесненьком гробике. Ты прижалась костями ко мне. Черепок твой червями обглоданный улыбается ласково мне. Равнер. Ես ասում եմ այո. Միգուցե ես ինչ-որ բան չեմ հասկանում, բայց ես ասում եմ ոչ. Գաբրիել ջան, այո. Ինչո՞ւ ոչ թեք պեսեն ն պետ։ Երկեք իրան մի փոքր բան։ Բայց ի՞նչ։ Գրոբիկի մասին, որ ինքը կողնորոշ։ Սինո ռոզովի գրոբիկ։ На маленьком плоту сквозь бури, дождь и грозы. Я картелюм вазом на пастаке. Ես հարկանեմ քեզ օգտակար բաներ։ Գաբրիել, ես հասկանում եմ ինչի համար են ասել, այո, բայց ես ասում եմ ոչ։ Ամոթք ես։ Всем спасибо. Сердце, как хорошо на свете жить. Сердце, как хорошо, что ты такое. Спасибо, сердце, что ты умеешь так любить. Ես ասում եմ պարոն Ասատուհին ոչ։
Ես էլ եմ ասում ոչ. Ես էլ եմ ասում ոչ. Ցավոք ոչ. Երկու բար խոսեք ու խոսում ենք քարոջը։ Շատ եք զայնացել։ Ձեր տանը։ Ես կարամ մենակս ամբողջ մի համեր տամ։ Չեմ կարա։ Լավ, լավ, մենակ միած բան վերցնեմ, նոր բան եմ վերցնում։ Դրիլաս դրել եմ պրոֆեսորի տեղ։ Արդյոք դուք պրոֆեսորի տեղ եք դրել։ Ես Ջավադյան Ալվարդն եմ, ապրում եմ քաղաք Երևանում, 37 տարեկան եմ։ X-Factor հեռուստանախագծին մասնակցում է ընկերուհու խորհրդով։ Այսօր Ալվարդը ժյուրիի անդամներին կներկացնի իր ստեղծագործություններից մեկը։ Հեռուստատեսությամբ լսեցի X-Factor հաղորդաշարի մասին, որոշեցի մասնակցել։ Ճիշտն ասած, հետագայում արդյունքները ինչպեսին կլինեն, այդքան էլ չի հետաքրքրում։ Ավելի շատ մասնակցելն էր ինձ ավելի հետաքրքիր։ Ձեր անունը կասեք։ Ալվարդ։ Ալվարդ։ Այո։ Իսկ որ համարն եք Ալվարդ։ 753։ Այո։ Այդքան է ճիշտ։ Ալվարդ։ Առողջություն։ Ալվարդ։ 753։ Ահա, լսեցինք, այդ որտեղից եք եկել։ Ես ապրում եմ քաղաք Երևանում։ Այո։ Ասեմ որտեղ։ Իհարկե, հասցեն հեռախոսի համար։ Չէ, ես գիտեմ ինչի համար եմ հարցում, որտեղ Երևանում բավականի բանը տաք եղանակ է։ Դուք եկել եք սենց Ալվարդ ինչ։ Ինչ որ մեկի սպանել է, հա։ Սա բեմական է, ճիշտ է, սա բեմական է, մեկ էլ խնդրում հասցեն ոնց էր։ Կամ ինչ որ մեկի։ Կամ ինչ որ մեկին ուզում ասի սպանի։ Երկրորդ զանգված։ Ահա։ Բնական։ Երկրորդ զանգվածը ինչի։ Մասիվ, Արարատի։ Արարատյան մասիվ, հա։ Այո։ Դու գրել ես։ Ալվարդ, այդքան հեշթեգ ձեր հասցեն տալիս։ Հաստատ գրել ես։ Ինչպե՞ս։ Այդքան հեշթեգ ձեր հասցեն տալիս։ Մեզ այո։ Պատկերացնում եք, ամբողջ չէ, բայց դες տալիս է, բայց ամբողջ։ Եթե գնալու ես հավատում։ Հանրապետությունը եւ Դե ճիշտ նոթս ընկել ենք դիքաշեն։ Հանրապետությունը։ Մենք այդ մասը գջնջենք, բայց մեր մոտից չենք ջնջի։ Այո։ Ուզում եք մի անգամից ասենք։ Այո, թե ոչ։ Այո, կամ ոչ, վայ, ոնց ուրախ կլինեմ։ Չեք պատկերացնում։ Չէ, կայնեք, ես արդեն վախում եմ ձեզ։ Կայնեք։ Ինչ եք երկելու։ Երկելու եմ եւ բարերը, եւ երաժշտությունը հեղինակը ես եմ։ Ահա։ Իմ գրված երգն եմ երկելու, իմ գրած կներեք։ Եվ այդպես էլի։ Երկուս էր ստանում։ Անունը ի՞նչ է այդ երգի։ Երկի անունը չեմ որոշել, երկի անունը։ Առանջերովկանումն է։ Բարերը կան, երաժշտությունը կա, բայց վերնագիր չունի։ Հեսա մենք կարիքի հետ վերնագիր կհորինենք։ Ահա։ Դա անգամ որ ասենք ոչ, վերնագիրը մեզանից կստանաք։ Գնացինք։ Մենակ նստած տխրում եմ ես, լուր նստած սպասում եմ քեզ, դու չկաս, էլ չես գալու, խելագար հոգիս քեզ է փնտրելու, սեր, որ լցնում ես դու սերտեր, ջերմացնում ես հոգիներ, հայտնվիր, բայց լավ չի ստացվում։ Ես արդեն հորինել եմ, գալի կովերսյան եմ ուզում լսեմ, կովերսյան, երկի անունը։ Կանյան նորից սկսեմ։ Միվարկյան, ես երկի անունը որոշիք։ Իմ վերսյան երկրորդ կուպլետում էր, չէ ասանք։ Հա, ես արդեն երկրորդ տողից գրել եմ մոտը, սոված նիմֆոմանկա, այդպես, երկի անունը, սոված նիմֆոմանկա, ահա։ Եկեք երկրորդ տունն էլ լսենք, էլի։ Չէ, ես կուզենայի ուրիշ երգեր լսել, ոչ ձեր գրածը։ Դատ արագ ուրիշ երգ կգրես։ Անպայման։ Բայց իր գրածներն ալ հետաքրքիր լսել։ Ունեք ուրիշ գրած։ Միկրոֆոնի մեջ, միկրոֆոնի մեջ, թե չէ չենք լսում, հա։ Հա, լավ։ Բայց ես միկրոֆոնը շատ ցածր է։ Գնալես, այդ է մեր հնարավորությունները սովորել։ Որ ցածրացնում են։ Այ եթե դուք ժրայրին խնդրեք, Ձեր բողոքները ժրայրին զուգ։ Ժրայր ջան, ահա։ Ուխիշտ են ցանում։ Դե մենք Արտուկ Ժիլ был художник один,
Домики мелы холсты, но он актрису любил, ту, что любила цветы. Он тогда продал свой дом, продал картины и кровь, и на все деньги купил целое море цветов. Миллион, миллион, миллион алых роз. Из окна, видишь ты, кто влюблен, кто влюблен, кто влюблен и всерьез свою жизнь для тебя превратил в цветы. Es war gar nicht. Du hast dich noch so zaubert, so von Gamma, aber ich hab's halt. Ich hab's nicht mehr so. Wer ist der Donner? Er muss es in der Tasse ziehen. Donner im Assi, er fällt es ab. Alvarjan, Brodel, nie Krof. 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 I think an Ira. Tanika, Tanika. April, Utev, Eli. Weil ich Krof nicht in der Moment. Կրովը քով ներդրումներ էս երկի մեջ մենք հասկացանք։ Կրովը ոնց որ դոնորը արդեն դառնա։ Պեսնե դոնորը եւ սոված լիմֆոմանկա։ Ասցնե ունենք Ալվար ջան, արդեն ոչ մի խնդրեմ չունենք։ Հա, անցնենք արտիկներին։ Մենակ երկրորդ երկ ավելի Գյուրջի ինձ մի ասա Ալվար ջան։ Չի, ես կարծիքը դեմ հարցնում։ Իմ կարծիքը։ Հա, ճիշտ է։ Ընդհանրապես։ Այո։ Ինձ Ալվարտը շատ է դուր գալի։ Չաշված որ է, ճիշտ է, ասած ես հանգարում եմ։ Հա, ես գիտեի, որ կհանգարի, դրա համար միանգամից այդ հարցը տվել եմ։ Հա, դեռ հանված երկեմ։ Ահա, կարաք չգնաք, ցե հանվեք եւ հանված երկեք, ոչ մի խնդրի չունեք։ Ալվար, դու կարող ես անգերու հետ եսեք։ Ում հետ եմ եկե։ Անգերու հետ չեսեք, է։ Եկել եմ։ Անել իրեք անգերուհու։ Ուր են բա։ Ահա, լավ, նա երա եւ իսանը գնա։ Ես խնդրում եմ, գալա երկու հարց տամ, հա, դուք ինչով եք զբաղվում, շատ հետաքրքիր։ Ես բարուհի եմ։ Ալվարդ ընկերուդ կան չէ՞ էլի։ Մի վարկյան։ Չէ, որտեղ եք պարում։ Որտեղ եմ պարում։ Դա։ Պարել եմ, բավականին տեղ պարել եմ, հիմա պատվերով եմ պարում։ Էսա փողուն եմ մոտ։ Իմիդիալից շատ լավ եմ պարում։ Ալվարդ, բումազիկս մեքենա է մա։ Միրոպե, ես ալվարդով փողտա։ Ապարիկով չես պարում։ Իհարկե պարում եմ։ Մանավան դու խնդիր չունես։ Լա, ելնա վերելա։ Իս իսկականից լուրջ։ Շատ խնդրում եմ, կարելի է մի հատ երաշխություն ապահովեն, ես բարեմ։ Ջիրջան, գիտես էլի։ Բրոզի էլի։ Միոպե, հարգելի հանդիսատես։ Ապե, բայց էս մանրի թագորարներ բեր էլի։ Հետո մեկ է գարի ջան, միոպե էլի, փոքր ժամանակ էլ Օլեր ամուսնացած մարդի քնդրում դուս գան դահլիճից։ Դետեմ դա 16-ին։ Եվ ամուսնացած եմ բաժանված։ Դերասանական կողմն էլ է շատ խիստ զարգացած։ Շատ խիստ։ Գում եմ։ Հողը բերեք տվեք ինձ, ես եմ պրոդյուսերը։ Բայց ես իմ հաշվին ես ասի։ Ալվար ջան, միրո պարոն։ Քո հաշվինը փողերս գարանի մեփ։ Դուք ներմուծում եք շոու բիզնես հայկական, սենց է սկսում ամինչ։ Սկսվեց։ Գնա։ Բայց ընկերուին